Եթե ճուզենք, խոստովանենք, թե չխոստովանենք, գրողի դիտակետում մշտապես ընթերցողը եւ նրա պահանջարկները կան։ Եվ հատկապես ժամանակակից աշխարհում, ժամանակակից գրականության դրսևորումներում, որքան էլ հեղինակը ձգտի բերել իր ասելիքը, այնուամենայնիվ ընթերցողական նկատառումը կա։ Դա ավելի ակնառու է հայ գրականության դրսևորումների դեպքում, ինչ է սպասում գրողից ընթերցողը եւ ինչից է վախենում, ինչ է վախենում կարդալ։ Ահա այս հարցադրումների հենքով այսօր Հայկ Համբարձումյանի հետ կփորձենք քննարկել հայ ընթերցողի վախերն ու սպասումները եւ դրա արտացոլումները հայ գրականության մեջ։ Ողջույն Հայկ։ Բարև Արքմենիկ։ Ես այնուամենայնիվ որքան էլ կարդացել եմ ամենատարբեր խոստովանություններ, փաստարկներ, որ ես գրելիս մոռանում եմ ընթերցողին, որ ընթերցողը կարևոր չէ ինձ համար, գրողական խոստովանություններ, այնուամենայնիվ կարծում եմ, որ իրացումները եւ դրանց հրապարակային ներկայացումը ենթադրում է եւ ընթերցողական պահանջարկի բավարարում եւ նաեւ ընթերցողական որոշակի սպասելիքների ամրագրում եւ եթե դա նախկինում ենթադրենք խորհրդային շրջանում մի փոքր այլ սպասելիք ուներ, անկախության շրջանում դարձել է դիտակետ, համաձայն է սրա հետ թե չէ։ Իհարկե համաձայն է, որ միշտ գրողը որոշակի ընթերցողի հաշվի առնում է գրելիս, բայց այստեղ հիմա մենք ընթերցողի մասին ենք ավելի շատ խոսելու, կարծում եմ ոչ թե գրողի, թե որքանով է ինչ վախեր ունի, ինչ կասկածներ ունի ընթերցողը եւ ինչ չի ցանկանում տեսնել գրականության մեջ այդուհանդերձ մենք միշտ այսպես ընթերցողին շատ բան ենք անում, բարձր ենք գուցե դասում, հաճախ իհարկե ասում ենք, որ ընթերցողները չեն լավ ընթերցում, չեն կարդում, քիչ են կարդում, բայց հաշվի չեն առնում, որ ինչ-որ թեմաներ կան, արտահայտության ձևեր կան, գրականության ձևեր կան, որոնցից ընթերցողը խուսափում է։ Սա շատ հետաքրքիր բան է եւ կարծում եմ ընդհանրապես մեզանում չուսումնասիրված, ինչ չի ուզում կարդալ հայ ընթերցողը։ Ինչ չի ուզում, տես, ընդհանրապես երբ որ հոգեբանական տեսանկյունից դիտարկում ենք խնդիրը, տեսնում ենք, որ ընթերցողը իրականում չի ուզում գրականության մեջ տեսնել այն, ինչը թերևս իրեն ամենից շատ է հուզում, հա, եւ պահանջարկ ունի։ Օրինակ, ում հարցն ես, ոչ էրոտիկ եւ պոռնոգրաֆիկ տեսարաններ կան ժամանակակից հայ գրականության մեջ, բայց տեսնում ես, որ տպագրվում է այդ թեմայով գիրք, այդ տեսարաններով գիրք եւ դառնում է պահանջվածը։ Սա ինչ է ընթերցողի դիտանկյունի կեղծիք, թե մեկ այլ բան։ Հաճախ ընթերցողը ինքը իր համար չի ընտրում կարելի ասել, որովհետև այդ գիրքը երբ որ նա ընթերցում է, գուցե նա ցանկանում է ընթերցել, բնականաբար թեմաներ կան, որ դու չես խոստովանի, որ հետաքրքիր է, բայց ուզում ես ընթերցել, տեսնել, բայց մտածում եմ, որ իր երեխան կընթերցի, թե ոչ։ Օրինակ սա կարևոր բան է, մեզանում հատկապես մեր հասարակության մեջ այս խնդիրը շատ դրված է, որովհետև ընկալվում է նախկին ինչ-որ իներցիա, որ այն ինչ-որ տպագրվում է անպայման երեխաներին եւ պատանիներին հասնելու է։ Ի այդպես չի։ Այդպես չի եւ նրանց հաճախ չի մեծ մասամբ չի էլ հասնում եւ չի կարող հասնել։ Այլ խնդիրը որ կա որոշակի քաղաքենիության տար, երբ որ դու չես ցանկանում գրականության մեջ տեսնել, այն ինչ որ դու ապրում ես եւ զգում ես իրականում, այլ ուզում ես տեսնել ավելի բարձր, ավելի լավ, մի քիչ ավելի այսպես վեհացնող բան, գուցե, բայց դա այնպես չի, որ այո, հենց այդ տեսակ գրականությունն էլ ընթերցում է, որովհետեւ մի քիչ էլ եթե շատ վեհացված է, ասում են որ պաթետիկ գրականություն է, մեր կյանքի մասին չէ, մեր իրականության մասին չէ։ Այսինքն մենք ուզում ենք, ընթերցողը հաճախ ուզում է տեսնել այսպես մի տեսակ գունավոր, չեզոք, մաքրագործված իրականություն։ Այդ դեպքում կարող ենք ամրագրել մի բան, որ ընթերցողը ըստ էության խուսափում է գրականության մեջ բացահայտված տեսնել իր անձնական գաղտնիքները։ Կա այդպիսի բան։ Հոգեբանորեն թերևս այդ տեսակ բան կա, բայց կրկին կախված է գրականության մասին մեր պատկերացումներից։ Մենք ամեն դեպքում գուցե ուրիշ խնդիր էլ կա, մի փոքր արդարացնեմ, այսպես ասած, ընթերցողին, եթե կարելի ասել, գուցե մենք ուզում ենք իրապես տեսնել ավելի վեհ ու բարձր բան եւ կենցաղային, սեռական եւ այլն այս տեսակ բաները չլինեն։ Սա էլ հիմնավոր է ինչ որ չափով, բայց ես ուրիշ բանի մասին կուզեի խոսել, մի բացի սեռական եւ այլ տեսարաններից, շատ կարեւոր է որ ընթերցողը, ժամանակակից ընթերցողը, նաեւ ժամանակակից հայ ընթերցողը ինչ է ուզում գրականությունից, ժամանց է գրականությունը ընկալում, արագ ընթերցվող մի բան, թե ուզում է մտածել, զգալ, քաղաքական, հասարակական եւ այլն հարցերի լուծումներ գտնել, սա էլ իր հերթին, որովհետեւ
սա էլ գուցե կարևոր բան է, բայց այնպես չի, որ գրականությունը գրողը պետք է հետևի դրան շատ։ Այսինքն մենք ուզում ենք արագ զարգացող դիպաշարով, սյուժեով, հետաքրքիր կերպարներով մի բան ընթերցենք, ժամանակակից իհարկե իրականության մեջ շատ ավելի վերջին տարիներին շատ կարևոր է մոտիվացիոն գրականությունը եւ հատկապես երիտասարդների, երբ ես շփվում եմ թե ուսանողների հետ, թե ընդհանրապես տեսնում եմ, որ նրանք ակնկալում են խորհուրդներ, մոտիվացիա, որպեսզի նրանց ուղղորդեն այս կյանքում եւ այդ տեսակ գրականությունը շատ վաճառվում եւ ենթադրում եմ, որ նաեւ ընթերցվում է։ Նաև զուգահեռ անենք, որտեվ ճակերտավոր արվեստի տեսակները, գիտես, զուգահեռ զարգանում են եւ այսպեսի մի խնդիր կա, նայ։ Ուրեմն մեր սերիալներին գոնե հպանցիկ հետևել ես։ Երբ որ դա մատուցում է որպես սերիալ, այսպես համընդհանուր կիրառության օգտագործման այսպես առարկա, դրանք ունենում են մեծ ժողովրդականություն, ինչ որ ռեկորդներ է սահմանում դիտելիության տեսանկյունից։ Երբ որ այդ նույն սյուժեն, որտեղ կա բռնության տարեր, էրոտիկ եւ ավելին պորնոգրաֆիկ տարեր, սպանություններ, դրանց բացահայտումներ եւ այլն, տեղափոխում ես գրականության դաշտ, ընթերցողը ասում է՝ «Վայ, սա ինչ է»։ Սա ինչ հակասություն է։ Նույն երևույթը էկրանին եւ գրքում տարբեր բաներ են, թե պարզապես ընթերցողը այստեղ ձև է թափում։ Սովորության խնդիր է իրականում, նաև գրի նկատմամբ, գրականության նկատմամբ, այսպես ավանդական հայացքի գուցե արտահայտություն կրկին, որ մենք ակնկալում ենք գրված տեսնել գեղեցիկ բաներ, հատկապես հայերենով գրված, գուցե նաև ինչ որ ենթագիտակցական պաշտամունք։ Գրի ֆենոմենը կա, այո, իհարկե, գրի ֆենոմենը կա, ենթագիտակցական պաշտամունք գրի նկատմամբ, հայերենի նկատմամբ, նաև ուղղակի սովորություն, որ գրականությունը այս թեմաներով չի կարող լինել։ Ես հաճախ օրինակ ուսանողներին ընթերցում եմ իմ սիրելի բանաստեղծություններից մեկը Հովհաննես Գրիգորյանի կանանց գաղութին նվիրված բանաստեղծությունը, այո, հանդիպում կանանց գաղութու, որտեղ նա գաղութը փաստորեն ինչ որ չափով դարձնում է բանաստեղծության թեմա, հատկապես պոեզիայի դեպքում, որը հեչ բանաստեղծական թեմա չի, կարող է սերիալի թեմա լինել։ Բայց տեսնում ենք ուրեմն, որ բանաստեղծը կարողանում է ինչ որ ձևով անցնել այս սահմանը, բայց ընթերցողը դեռևս պատրաստ չէ։ Այլ է խնդիրը, որ ուրիշ բաներ կան, որ այդ սերիալներն էլ գուցե պետք է չլինեին, որովհետև հասարակության վրա այդպես վատ ազդեցություն էին գործում, եթե կարելի է ասել։ Օրինակ մեր սերիալային իրականություն եւ գրական իրականություն շատ տարբեր է։ Մենք չենք կարող ասել, որ անկախության շրջանի գրականության մեջ գոնե քիչ թե շատ գրական շրջանակներում ընդունված գրականության մեջ մենք այդ տեսակ պատկերներ ունենք, որտեղից են ծնվում այդ պատկերները, դժվար է ասել։ Այսինքն ասում են պահանջար կա, ռեյտինգ եւ այլն։ Պահանջար կա, չգիտեմ, բայց որքանով է մեր կյանքը այդպիսին։ Եվ ես հաճախ հարց եմ տալիս, ինչու օրինակ հազար ու մի կերպարներ կան մեր իրականության մեջ, որոնք երբեք սերիալի հերոս չեն դառնում։ Նույն ծրագրավորողները շատ տարածված իրավաբաններ երևի դատավորներ քրեական այդ սերիալներում տեսնենք, բայց ընտրվում են հատկապես այդ քրեական սերիալները եւ նաեւ մի տեսակ իրականության էլի աղճատված պատկեր ենք տեսնում, բայց ճիշտ ես ասում, որ հերոստատողը դա նորմալ են կալում, բայց նույնը գրականության մեջ չի կարդա։ Դժվար է ամեն դեպքում այս հարցին պատասխանելը, բայց երևի էլի գրականության մասին այսպես ավանդական պատկերացումներն են պատճառը։ Սրանից բխում է մի շատ կարևոր այսպեսի հետևություն, հայտես գրականությունը հատկանշում է նաև անողոքությամբ եւ իր սկզբնավորման ժամանակներից երևի թե իրականության ամենաանողոք գնահատողն է եւ այդ անողոքությունը շատ հաճախ ընթերցողին դուր չի եկել։ Եվ դրա պատճառով է, որ օրինակ Միքայել Նալբանդյանը, Ռափայել Պատկարյանը ժամանակին Նոր Նախիջևանի ղեկավարության կողմից հետապնդվում էին, որտեղ անողոք քննադատում էին իրենց ժամանակի իրականությունը։ Հետագայում էլ լիքը դեպքեր եղել են։ Խորհրդային հասարակարգը էլ չասենք, երբ որ կար հասարակարգի քննադատություն, դա մերժում էր արդեն իշխանությունների կողմից, բայց իներցիայով գալիս էր դրանից վախենալու նաև ընթերցողը, այսինքն իներցիայով երբ որ ընթերցողը տեսնում էր որևէ հակապետական ինչ-որ երևույթ գրականության մեջ, վախենում էր դրանից։ Այսօր անկախ Հայաստանում քաղաքական առումով ընթերցող ունի վախենալիք։ Վախենել չի, ուղղակի բաներ կան, որ դու չես ցանկանա գրով ընթերցել մի տեսակ այդտեղ մի բան կա, որ գրող անկումը չես ուզում շեշտել, չես ուզում տեսնել, որ այդ չափ անկում ես ապրել։ Այո, եւ իհարկե Հրանտ Մաթեոսյանի խոսքը գուցե պետք է հիշենք, որ ինչ որ առաջին հերթին լինում է, խոսքի մեջ է լինում, չէ՞։ Այո, խոսքի մեջ է լինում եւ այսինքն մարդը խուսափում է գրել այդ վատ բաների մասին, որպեսզի այլ ավելի չշատանան այդ վատ բաները, բայց ընթերցողը ինձ թվում է առաջին հերթին նաեւ եթե սերիալները հիշեցիր, որ շատ դիտում են, այդ տեսակ գրականություն ինքը կուզենա կարդալ,
ավելի պարզունակ եւ մեր իրականության մեջ էլ տեսնում ենք շատ վաճառվող գրքեր, շատ ընթերցվող սոցիալական ցանցերում մեծ հետևորդներ ունեցող հեղինակներ, որոնք պարզունակ, կրկնվող, կաղապարված, կլիշեացված մտքեր են արտահայտում, նոր դիսկուրս չկա, ընթերցողը չի ուզում նոր բան համտեսել, չի ուզում նոր կերպարներ տեսնել, որովհետև գիտի, որ գրականությունը այսպեսին կարող է լինել, օրինակ հերոսական պատմական կերպարները։ Եթե մենք անդրադառնանք, թե ինչ է ընթերցողը սիրում կամ գոնե կարդում, ասենք մեր պատմավեպերը, պատմական թեմայով գործեր, հերոսական կերպարներ, լավ, կարդում է թարգմանական, ուրեմն այստեղ է գալիս ենք ուրիշ մի բան, ընթերցողը չի ուզում կարդալ այն ինչ որ նորաձև չէ։ Այստեղ Այսինքն նորաձևության խնդիրն էլ, գովազդի խնդիրն էլ, եթե թարգմանական ինչ որ գրականություն է, նա անխուսափելիորեն կարող է կարդալ, կարող է գովազդել, դա ներկայացնել բան, բայց հայ ժամանակակից հեղինակը եթե նույն թեմաներով, նույն արտահայտչամիջոցներով այո գրում է, չի կարդալ եւ երբ որ 94 թվականին Գուրգեն Խանջյանի Հիվանդանոցը լույս տեսավ, եւ ընթերցողական եւ քննադատական դիտանկյուն այդ առումով գրքի բաց տեսարաններ են եւ ընդհանրապես 90-ականների գրականությունը չընթերցվելու տեսանկյունից պատճառաբանվեց բաց տեսարանների առատությամբ։ Բաց տեսարանը ինչու պետք է վախեցնի մեր ընթերցողին։ Նորից կրկին այն պատճառով, որ մենք մտածում ենք, որ մեզնից բացի ինչ-որ մեկն էլ դա կարող է կարդալ։ Գուցե իսկապես բաներ կան, որոնք բացահայտվում են եւ մենք չենք ուզում առերեսվել այդ ճշմարտությունների հետ, թե մեր անձնական կյանքի հետ կապված, թե մեր պատմական, քաղաքական իրականության հետ կապված։ Իհարկե մենք գիտենք նաև օրինակներ Գուրգեն Մահար ու այրվող այգեստաններ, այսինքն բաներ կան, որոնք մենք իսկապես չենք ցանկանում ընդունել։ Մենք սովորենք, այո, մենք ունենք առերեսվելու խնդիր, ես էլ կողմ եմ, որ վեհացնի մարդուն, ոչ թե նրան այսպես գցի ներքև, այլ բարձրացնի, պատվանդանի վրա թող չդնի, բայց գոնե լավ բաները բացահայտի մարդու մեջ, ներշնչի, ոգեշնչի նրան, ես կողմ եմ այդ տեսակ արվեստին, բայց նաև չեմ բացառում այն տեսակ արվեստի գոյությունը, որը շատ կարևոր է, որպեսզի մարդուն սթափ պահի, իրականության ճիշտ գնահատման բանալիներ տա։ Լավ, այ պատկերացրու ձեր հարևաններից կամ բարեկամներից մեկը գրող է եւ իր պատնվածներից մեկում կամ վեպերից մեկում ստեղծում է քո կերպարը։ Ինչպես կվերաբերվես դրան։ Սա վախենալու թեմա է, թե դա էլ կա, այո, շատ ճիշտ հարց տվեցիր։ Մենք այդ օրինակներն էլ ունենք, օրինակ Լևոն Խեչյանը հիշում է, որ գրել է Հրանտ Մաթևոսյանը բան, այսինքն հետո եկել են կռիվ են արել, պատժել են եւ այլն։ Նույնիսկ անձնական այսպես հարաբերությունների պարզման process, երբ որ թվում է թե գրականությունը քեզ անմահություն պարգևելու ինչ որ տեղ է, բայց դու զգուշանում, վախենում ես այն վարքաբանությունից, ըստ որի պատկերված ես այդ վեպում։ Սա արդեն առարկայական օրինակ է, չէ՞, երբ որ անունով կամ ոչ անունով կամ իշատակելի մանրամասներով, բայց գլոբալ եթե նայենք, մեզանից յուրաքանչյուրը պոտենցիալ վեպի եւ պատմվածքի նյութ է։ Գուցե այս ճանաչելությունն է մեզ վախեցնում։ Դա էլ կա, ես հիշեցի տարբեր օրինակներ, որ ես էլ դու էլ գրականության հերոս ինչ-որ չափով դարձել ենք։ Օրինակ Արմեն Շեկոյանի հայկական ժամանակ վեպը, որը հայ իրականության մասին է, հատորներով հեղինակը գրում էր, նախկինում հիմա կարծես թե չի գրում արդեն ցավոք, մեր իրականությունը ներկայացնում ամենաբազմազան կերպարներով եւ մեծ հայտնի կերպարներով։ Իհարկե կարող են շատերը այնտեղ չգնահատել դա, թե ինչպես է նա պատկերում բան, բայց եւ էլի օրինակներ կան, որտեղ գուցե մեր իրականության հայտնի դեմքերը ոչ լավ լույսի տակ են ներկայանում։ Ես որպես գրականագետ եւ ընթերցող կաշխատեի ինձ թվում է նորմալ կվերաբերվեի, հանգիստ կվերաբերվեի առնվազն։ Մեր ընթերցողը դժվար կարող է նորմալ վերաբերվել, մանավանդ եթե այդ իրադարձությունները ներկայացնում են նրա դեռևս հիշելի անցյալը, այսինքն շատ մոտ անցյալի իրադարձություններ կան, քաղաքական որոշակի ենթատեքստեր կա, շատ կարևոր է, որ դա էլ կարող է լինել, որ մեր գրողները խուսափում են արդի այս իրականությունը ներկայացնելուց եւ հատկապես քաղաքական կյանքի ինչ-որ մանրամասներ, պատմական որոշակի այսպես վերլուծություններ կատարել, որովհետեւ մտածում են, որ իրենց ընկերներն են բաներ, մեր իրականությունը շատ մեղ է իրականում Արմենիկ, դու ինձ լավ գիտես, որ բոլորը բոլորին ճանաչում են, բոլորի մասին ամեն ինչ գիտեն, բայց չեն ուզենա, որ այդ ամենը գրականության մեջ ներկայանա։ Լավ, քաղաքական տեսանկյունից, դες երբ որ 2018 թվականի ապրիլյան իրադարձությունները եղան, Թավշյա հեղափոխություն կոչված, շատ արագ գրականություն ստեղծվեց եւ շատ ֆիգուրներ արագ հայտնվեցին գրականության մեջ։ Այսօր տարբեր հանգամանքներով թրադրված շատերը ձգտում են վերացնել իրենց հետքերը։ Սա վախի մի տեսակ եւ երկրորդ այսօր նաեւ տարբեր դիսկուրսներում քննարկումներում կարելի է հանդիպել, որ
պետք չէ թարգմանել թուրք հեղինակների, չգիտեմ, այս ինչ թեմաները բարդ են, այս ինչ թեմաները լավ չեն, այս ինչ թեմաները հարազատ չեն։ Ընդհանրապես ընթերցումը պետք է սկսվի, հա, այս ընթերցողի վախի տեսանկյունից, ընթերցումը պետք է սկսվի որոշակի դիրքավորումից, թե ինչ կա այդտեղ, թե պետք է կարդալ նոր որոշակի դիրքավորում ապահովել այն ամենայնիվ։ Չէ, իհարկե պետք է կարդալ ամենը, բայց նաև հեղինակներն էլ մարդիկ են եւ անխուսափելիորեն պատմական իրադարձությունները, հատկապես վերջին շրջանի մարդկանց իրենց հետքը թողնում են եւ հեղինակները արդեն ենթադրում են, որ թեմաներ կընտրեն եւ ընթերցողներն շատ թեմաներից կխուսափեն։ Մենք նույնիսկ մեր անկախության այս process-ը դեռևս գրականության մեջ հաճախ ասում ենք, որ չեն կարողացել ամբողջությամբ հավուր պատշաճի գնահատել, մենք չենք կարողացել Արցախյան առաջին ազատամարտը, ուրեմն պատերազմը հավուր պատշաճի ներկայացնել, գնահատել, արժևորել, այս դեպքում ուր մնաց, որ վերջին շրջանի իրադարձությունները, բայց ամեն դեպքում ենթադրում են, որ ամեն ինչ կախված է իրականության վիճակից, բնականաբար, եթե այդպես խախուտ իրականություն է, մարդիկ անհաստատ հող են զգում իրենց ոտքերի տակ, գուցե հոգեբանորեն կձգտեն իրենց իրականությունից դուրս, գուցե հովերգական ինչ-որ բաներ ընթերցել, ոչ անմիջական այդ բաները, շատերը ցանկանան վերլուծական ինչ-որ բաներ տեսնել այդտեղ եւ հեղինակներից կակնկալեն կեցված, սա էլ կարեւոր բան է։ Մեր ընթերցողները հաճախ հեղինակներից պահանջում են անպայման քաղաքական որոշակի դիրքորոշում։ Այս հարցերին մենք նախորդ տարիներին էլ ենք բախվել եւ անընդհատ լինելու է քաղաքականապես ակտիվ ընթերցողը ակնկալում է հեղինակից դիրքորոշում եւ եթե դիրքորոշումը չկա կամ հաճախ իշխանական է կամ պրոիշխանական է, այդ գրականությունը չի ընդունում ճիշտ ձևով։ Այ կային ամենը վերադառնանք ընթերցողի վախին, նորմալ է գրականության հանդեպ վախը, ես ինչու եմ շեշտում, որովհետև այն ամենենի որքան էլ գրականության գործառույթները փոխվեն, ճանաչողական գործառույթը շարունակում է մնալ առաջնային։ Այսինքն գրականություն նաև վախի հաղթարման process կարելի է դիտարկել եւ չես կարծում, որ վախենալու թեմաներ այնուամենայնիվ չպետք է լինեն։ Ես իհարկե կողմ եմ, որ վախենալի թեմաներ ընդհանրապես չլինեն գրականության մեջ եւ նաեւ մենք միշտ ընկալենք, որ եթե դու չես ցանկանում կարդալ այդ գրականությունը անպայման պետք է լինի, ոչ դու պետք է քննադատության վերաբերվես եւ այդ ճանաչողական բանը շատ կարեւոր է, որովհետեւ մեզ հաճախ թվում է, որ մենք ամեն ինչից հասկանում ենք ամեն ինչ եւ եթե մարդը սիրառատ ինչ որ սովորական կենցաղային արտահայտություններով իր սիրելին սերը խոստովանում գրականության մեջ ոչ թե վեհ բառերով եւ պոեզիայով, ապա դա գրեհկություն է օրինակ, բայց դա էլ իրավունք ունի, որովհետեւ մեր իրականության մեջ այդ երևույթները ունեն կան եւ տարածված են։ Գրականության առաքելությունն է գալ եւ ցրելու այդ վախերը, ցրելու այդ տագնապները եւ ազատագրելու այդ զգուշավորությունից, որովհետեւ այնուամենայնիվ գրականությունը տարածություն է, որտեղ պարզվում է ամեն ինչ եւ գրականությունն նաեւ այն տարածություն է, որտեղ կարող ես հաղթել բոլոր վախերը եւ ազատագրվել բոլոր զգուշավոր երևույթներից։ Իհարկե, եթե լավ գրականություն է, ամեն մի տգեղ բան էլ կարելի է ճիշտ համատեքստում եւ ճիշտ ձևով ներկայացված եւ նաեւ նպատակային կարող է ի վերջո վերածվել գրականության, բայց կրկին մեր ընթերցողները պետք է բաց լինեն նոր բաներ ընթերցելու, նոր բաներ համտեսելու եւ լեզվի եւ թեմայի առումով եւ չմտածել, չվախենալ, որ սա կարող է իրենց այնպես վնասել, որովհետեւ ամբողջ աշխարհը այս ամենի միջով, այո, այս ամենը միջով անցել է եւ գրականությունը մեծ մասամբ չի վնասել ոչ մեկին։ Ուրեմն զուգահեռ ընթերցեն գրականությունը առանց վախերի, նախապաշարմունքների եւ զգուշավորությունների, որովհետեւ այն իր հերթին միտված է չեզոքացնելու դրանք։